Առաջինը, ինչը կուզեի շեշտադրել մինչև բուն ելույթը սկսելը, դա իմ խորին համոզմունքն է, որ մակրոտնտեսական կայունությունը այլընտրանք չունի։ Այսինքն մակրոտնտեսական կայունությունը ես ոչ թե դիտում եմ լոկ որպես ինքնին երևույթ, այլ ինքը ես կարծում եմ, որ մեր հասարակության ֆունդամենտալ զարգացման նախապայմաններից մեկն է։ Ուստի մեր նախորդ տարիների ջանքերը գերազանցապես նպատակադրված են եղել երկրում մակրոտնտեսական կայունության ապահովմանը։ Ուզում եմ բոլորիս հիշեցնել ու երևի մի պահ հետ տանել 2020 թվական, այն պահը, երբ ես ստանձնեցի կենտրոնական նախագահի պաշտոնը, դա հունիս ամիսն էր, մենք գտնվում էինք կովիդի համաճարակի կիզակետում։ Սեպտեմբերին սկսվեց պատերազմը եւ երկիրը ըստ էության գտնվում էր շատ ծանր սոցիալ-տնտեսական իրավիճակում ու կենտրոնական բանկի ու մեր թիմի առջև երևի թե ամենամեծ գերնպատակը դա կայունության ապահովումն էր, որի ներքո մենք արեցինք մի քանի կարևորագույն քայլ քաղաքականության տեսանկյունից, որն էլ հետագայում մեզ բերեց այն մտքին, որ մենք քաղաքականության շրջանակը policy framework կոչեցյալը պիտի փոխենք։ Առաջին ամենակարևորը նա էր, որ մենք ի տարբերություն շատ կենտրոնական բանկերի մտածում էինք, որ օժանդակության ծրագրերը եւ ստեղծված իրավիճակը աներկբա բերելու են գնաճի։ Ու մենք 2020 թվականի դեկտեմբեր ամսին պրևենտիվ, այսինքն նախորոք տոկոսադրույքը բարձրացրեցինք այն ի տարբերություն շատ կենտրոնական բանկերի, ովքեր որ մտածում էին, որ գնաճը դա առաջարկի կողմից եկող ֆենոմեն է ու մի տարի հետո դա չի լինելու, պարզվեց, որ հիմնական խնդիրը պահանջարկներ ու Ամերիկայի Միացյալ Նահանգներում ուզում եմ հիշեցնեմ, որ մինչև հիմա թերևս գնաճի թիրախին չեն հասել։ Մենք տոկոսադրույքը բարձրացրեցինք ու 21 թվականի վերջում արդեն 22-ի սկզբին հունվար ամսին շատ մոտ էինք թիրախին 4%-ին, բայց սկսվեց ռուս-ուկրաինական պատերազմը 22-ի փետրվարին ու գնաճը նորից գնաց վերև, որովհետև բոլորդ հիշում եք, թե ինչ ներհոսք եղավ մարդկանց կապիտալի եւ ֆինանսական միջոցների դեպի Հայաստան, այսինքն արտաքին պահանջարկի ընդհանուր իրավիճակը եւս մեկ բարդություն ստեղծեց մեզ համար։ Երկրորդ խնդիրը, ու մենք 23-ին բնականաբար տոկոսադրույքը նորից բարձրացրեցինք, 23-ին գնաճը իջավ թիրախից ներքև ու մենք հետևողականորեն սկսեցինք տոկոսադրույքը նվազեցնել, 2 տարի անընդմեջ թիրախից ներքև գտնվեցինք, հիմա եւս մտնում ենք նոր ակնկալվող ճգնաժամային փուլ, որովհետեւ շատ դժվար է կանխատեսել, թե ինչ կլինի Ամերիկա-Իսրայել-Իրան հակամարտության արդյունքները։ Ինչ վերաբերվում է մյուս առանցքային փոփոխությանը, որը որ մենք իրականացրեցինք, ես ձեզ փաստաթուղթ եմ ներկայացրել, կխնդրեմ նայեք այդ փաստաթուղթի 3-րդ էջը։ 3-րդ էջում պատկերված է կենտրոնական բանկի միջամտությունը արտարժութային շուկայում տարբեր ճգնաժամերի ընթացքում ու կենտրոնական բանկի պահուստների միջոցով կայունացման գործողությունների իրականացմանը։ Դուք տեսնում եք, որ մենք 2008-2009 թվականի գլոբալ ֆինանսական ճգնաժամի ընթացքում դրամի փոխարժեքը որոշակիորեն զսպելու համար օգտագործել ենք մեր պահուստների 30%-ը։ 2014-15 թվականի ռուսական ճգնաժամի ընթացքում մենք օգտագործել ենք մեր պահուստների մոտ 44%-ը։ Այս ճգնաժամերը հա, այսինքն մենք վաճառել ենք պահուստներ, որպեսզի փոխարժեքը պահենք կամ կայուն պահենք կամ չթողենք, որ էապես արժի զրկվի։ Ու այս շոկերը մանավանդ 14-15-ը իր մեծությամբ շատ ավելի փոքր էր, քան այն ինչ ունեինք մենք 20 թվականին։ Բայց 20 թվականին մենք ստրատեգիկ որոշում կայացրեցինք, որ այսուհետ փոխարժեքը ոչ թե լինելու է շոկի ամպլիֆիկացիայի գործիք, այլ ինքը լինելու է գործիք, որը շոկը կլանելու է։ Այսինքն եթե մեր քաղաքացիները վստահում են մեր քաղաքականությանը, կենտրոնական բանկի, ուրեմն փոխարժեքի քաղաքականության միջոցով մենք պիտի շոկերը զսպենք, այլ ոչ թե ամպլիֆիկացնենք։ Ու 20 թվականին մենք ընդհանրապես օգտագործել ենք մեր պահուստների 15%-ը, որից հետո պահուստները ըստ էության անշեղորեն աճել են, այնտեղ մի էպիզոդ ունենք 23-24-ին որոշակի նվազում կա, բայց դա ավտոնոմ գործոն է, որը չի ուզենա հնչեցնել ստեղ։ Ամեն դեպքում այս պայդրությամբ մեր պահուստները գտնվում են մոտարապես 5.5 միլիարդ $, մակարդակի վրա։ Բայց ոչ թե այդքան պահուստների մակարդակն է կարևոր,
այլ այն քայլը, որ մենք չվախեցանք ու 20 թվականի ամենաբարդ իրավիճակում թողեցինք, որ փոխարժեքը լողա ու արժեզրկվի ու կլանի այդ պրոբլեմները, որի արդյունքում մենք պաուստները խնայեցինք եւ 21 թվականի հունվար ամսին հնարավորություն ստեղծեցինք Հայաստանի Հանրապետության կողմից Եվրոբոնդի թողարկման, որը տեղաբաշխեցինք միջազգային շուկաներում, եթե հիշողությունս չի դավաճանում, 3.18% եկամտաբերությամբ։ Այսինքն սա ցույց է տալիս, որ մեր քաղաքականությունը ճշգրիտ էր ու խոհեմ, ու բավականին քննադատության միջով ենք անցել այդ ընթացքում, որովհետև մեզ անընդհատ քննադատում էին, ասում էին փոխարժեքը չի կարելի բաց թողնել, վտանգավոր է եւ այլն, դա կարաբերի անցանկալի հետևանքների, բայց ես կարծում եմ, որ մեր որոշումը ճիշտ էր։ Մի բան, որը որ մեզ նաև հաջողվել է այս ընթացքում, դա պետական պարտատոմսերի եկամտաբերության վրա էական ազդեցություն ունենալն է։ Մեր քաղաքականության շնորհիվ այսօր Հայաստանի դրամով 10 տարանոց պետական պարտատոմսերը 8.8% են եկամտաբերությունը, այնինչ դրանք մի 3 տարի առաջ 12-2 էին, այսինքն մոտ 3-4% պետության համար պարտքի խնայման հնարավորություն ենք ստեղծել։ Բայց այս անորոշությունները մեզ մի բան սովորեցրեց, որ այն ֆրեյմվորքը, այն կառուցակարգը, որը մենք ունենք դրամարկային քաղաքականություն իրականացնելու համար, ինքը ադեկվատ չէր ստեղծված մարտահրավերներին, ու մենք 21 թվականից սկսեցինք ռիսկերի վրա հիմնված խելամիտ դրամարկային քաղաքականության կառուցակարգի ներդրումը։ Այսօր այդ կառուցակարգը ամբողջությամբ ներդրված է, Տիկին Վարդան ձեզ ներկայացրել եմ մեր վերջին 2 հրապարակումները, գործընկերներին էլ կարող եք տալ, ամեն նիստից հետո Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը երևի բացառիկ կենտրոնական բանկ է այդ առումով, որտեղ ամեն տոկոսադրույքի որոշումից հետո կենտրոնական բանկը նույն օրը 2 լեզվով հրապարակում է թափանցիկության զեկույցը, որտեղ նշվում է, թե ինչ ենք մենք քննարկել նիստի ընթացքում, անվանական, այսինքն նշվում է, թե ով ինչա խոսել նույնիսկ մտքերի մակարդակով, նշվում է, թե ով ոնց է քվեարկել տոկոսադրույքի որոշման ընթացքում, եւ ես տալիս եմ նաեւ պրես-կոնֆերանս տարին 8 անգամ ամեն տոկոսադրույքի նիստի որոշումից հետո, որը կարծում եմ թափանցիկության ոսկի ստանդարտն է այսօր աշխարհում, շատ Չէ, մենք այս նոր ենք արել, 24 թվականից ինքը սկսեց հրապարակվել, այսօր կենտրոնական բանկի կողմից չեմ վախենա ասել, որ համարվում է կենտրոնական բանկինգի կամ դրամարկային քաղաքականության իրականացման ոսկի ստանդարտ, այսինքն շատ կենտրոնական բանկեր այսօր ձգտում են անել այն, ինչը մենք արդեն մեր մոտ ունենք։ Ինչ վերաբերվում է մեր երկրորդ մանդատին, որը ոչ պակաս կարևոր եւ ոչ պակաս մարտահրավերներով լի է եղել, դա ֆինանսական կայունությունն է։ Այսինքն նույն 20 թվականին, երբ որ տնտեսությունը նվազեց 7%-ին մոտ թվով, մենք ունեցանք վարկեր հնայի բավականին մեծ ճեղք, այսինքն վարկերը մնացել էին վերևում, չաշխատող վարկեր կային շատ մեծ համակարգում կովիդով եւ պատերազմով պայմանավորված ու կար հնայի անկում։ Մենք այդտեղ փորձեցինք համակարգի ու կառավարության հետ համատեղ այդ ծրագրերի միջոցով որոշակի մեղմենք այդ process-ները, մինչև կարողանանք բուֆերներ ձևավորենք, որպեսզի դիմակայենք ապագա եկող մարտահրավերներին։ Այսինքն ֆինանսական կայունության տեսանկյունից ես ու իմ թիմը էլի հակված ենք նրան, որ կոնսերվատիվ բուֆերների վրա կառուցված նոր քաղաքականությունը շատ կարևոր էր, ու մենք մտցրեցինք մի բան, որը կոչվում է counter-cyclical capital buffer, այսինքն կապիտալի հակացիկլիկ բուֆեր։ Ու ժամանակին հակացիկլիկ բուֆերը կար 0% մակարդակի վրա, մենք կասեցինք, որ նեյտրալ մակարդակը կապիտալի հակացիկլիկ բուֆերի 150%-ն է։ Այդ նշանակում է, որ բանկերի սեփականատերերը իրենց սեփական կապիտալով պետք է մասնակցեն բիզնեսին, ներդնելով իրենց հավելյալ միջոցները։ Մենք այդ բուֆերը հետո բարձրացրեցինք եւս 25 բազիսային կետով, այս պայծրության բուֆերի կազմը 175 բազիսային կետ կամ համարժեք 180 միլիարդ դրամ հավելյալ գումար։